Ղեկավարի ամենակարևոր գործը հատկություն դա պիտի իմանա ինչ է ուզում անել, երկրորդը ինչպես պետք է անել եւ ումով անել։ Հայ ազգի համար ես գտնում եմ երեք հիմնական նպատակ։ Մեր ինքնատիպության պահպանումը։ Երկրորդը դա ժողովրդի եւ հայրենիքի բարգավաճման, բարեկեցության, ապահովման հարցն է։ Երրորդը ժողովրդի անվտանգության, սահմանների պաշտպանության հարցը։ Այս երեք հենքերի վրա պետք է կազմի գաղափարախոսություն ազգային։ Վերջին հաշվով մարդու համար առաջին որակը դա աշխատելու որակն է։ Մարդիկ չեն աշխատում, ժողովուրդը չի աշխատում, մարդը չի աշխատում։ Դրանից ավելի վիրավորական բան չկա։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի նախ եւ առաջ մարդը աշխատի։ Եւ իմիջիայլոց ես ասեմ իմ հիմնական կրեդոն։ Առանց աշխատանքի ոչ մի հարց չի լուծվի։ Առանց ազգային գաղափարախոսության ազգը չի կարող գոյատևել։ Այ եթե մենք իսկապես ուզում ենք ունենալ լավ պալիտրա քաղաքական կուսակցությունների, սրանց բոլորի փարոսը պետք է լինի ազգային գաղափարախոսություն։